Հայաստանում կորոնավիրուսի համավարակի պայմաններում որքանով է հաշվի առնվում մասնագիտական հանրույթի կարծիքը։ Այս հարցը տալիս եմ, որովհետև աշխարհի տարբեր զարգացած երկրներում կառավարություններից ստեղծվում են տարբեր մասնագետներից բաղկացած խորհրդատվական խմբեր, ովքեր հենց զբաղվում են համաճարակային հարցերով։ Որոշ երկրներում մասնագիտացված ինստիտուտներ են զբաղվում այդ գծով, այդ գործով, իսկ կառավարությունն ու նախարարությունը լսում են մասնագետներին, քաղաքականությունն իրականացնում ըստ այդ։ Գիտեք, նախ Հայաստանում մասնագետները ըստ էության գրեթե ամբողջությամբ ներգրաված են, այսինքն ներգրաված են առողջապահական համակարգում, այսինքն աշխատում են այդ համակարգում եւ բնականաբար այդ միասնական համակարգի մաս են կազմում, բացի այդ մենք մի քանի այդպիսի քննարկումներ, հանդիպումներ նախաձեռնել ենք մասնավորապես ազգային ժողովի առողջապահության հարցերի հանձնաժողովի աջակցությամբ եւ պայմանավորվել ենք, որ առողջապահության հարցերի հանձնաժողովը կհավաքագրի առաջարկները եւ դրանք կփոխանցի պարետատուն, բայց ուզում եմ ասել հետեւյալը, որ այսօր ըստ էության աշխարհում կորոնավիրուսի դեմ պայքարի մեթոդների մասին ըստ էության չկա ոչ մի նորություն, այսինքն ամբողջ ինֆորմացիան բաց է, ինչա պետք անել չվարակվելու համար։ Եվ այս առումով այսօր արդեն գիտելիքի առնվազն այն տեղեկատվությունը, որը առկա է, ազատ հաղորդակցվում է, եւ նաեւ մեր մասնագետները ըստ էության ամբողջ ծավալով ներգրաված են կորոնավիրուսի դեմ պայքարի, եւ ուզում եմ ասել, որ նաեւ հիմա գիտեք նաեւ, որ օտար երկրա բժիշկներ են գալիս, մասնագետներ են գալիս, նաեւ Սփյուռքի ներկայացուցիչների հետ ենք մենք պարբերաբար քննարկումներ ունենում, այնպես որ մենք այսօր չունենք խնդիր պատկերացում կազմելու համար, թե ինչ է պետք անել արդյունքի հասնելու համար։ Մենք ունենք խնդիր կանոնները պահպանելու տեսակետից, որովհետև այսօր բոլոր մասնագետները խորհուրդ են տալիս, որ դիմակ կրենք, պահպանենք սոցիալական հեռավորություն, բայց մենք ամեն օր ունենում ենք մինի ճգնաժամեր կամ մաքսի ճգնաժամեր։ Երեք օրինակ մենք այդպիսի ճգնաժամ ունեցանք WhatsApp-ում կազմակերպության հետ կապված, երբ որ պարզվեց, որ կազմակերպություն լուծարվող իր հաճախորդներին SMS է ուղարկել եւ ասել, որ եթե միջև հուլիսի 30-ը ձեր պարտավորությունների ինչ-որ մասը վճարեք, դուրսերից ստուգանքներից կազատեք, եւ մենք երեք ունեցանք զանգվածային հոսք դեպի WhatsApp-ում կազմակերպություններ։ Այսինքն միջդեռ մենք արդեն երկար ժամանակ աշխատում ենք, որպեսզի բոլոր այս դեպքերում կարողանանք մեր քաղաքացիներին եւ կազմակերպություններին հորդորել նաեւ վարչական լծակներ գործադրել, որպեսզի պահպանվեն հակահամաճարակային կանոնները։ Նկատի ունեմ, այսօր չկա նորություն, այսինքն չկա մի տեղեկատվություն, որը մեզ հասու չէ։ Խնդիրը առկա հակահամաճարակային կանոնները պահելու մեջ է, բայց մենք այսօր շարունակաբար բախվում ենք զանգվածային կանոնները չպահելու խնդրի հետ։ Եվ իմիջայլոց ասեմ, որ ես այսօր փորձեցի մի փոքր նայել միջազգային մամուլը, եւ հիմա այդ պրոբլեմը կա ամբողջ աշխարհում, որտեվ մեզ թվում էր, թե սա հայաստանյան ֆենոմեն եւ երևույթ է, ընդ որում վերջին շրջանի շփումները, քննարկումները ցույց տվեցին, որ այն, որ ասում են, որ չկա կորոնավիրուս այդպիսի բան, հատուկ է ոչ միայն Հայաստանի, այլև աշխարհի բազմաթիվ երկրների, այդ թվում եվրոպական երկրների, վերջերս արևելյան գործընկերության օնլայն գագաթաժողովի ընթացքում ինձ համար անսպասելի կերպով եվրոպական բազմաթիվ երկրների առնվազն մի քանի երկրների ղեկավարներ դա նշեցին որպես հարց։ Հիմա այսօր աշխարհի տարբեր երկրներում կա խնդիր պիկնիկների, խնջույքների արգելման հետ կապված Միացյալ Նահանգներում, Մեծ Բրիտանիայում եւ այդպես շարունակ։ Նկատի ունեմ, այսօր չկա այնպիսի տեղեկատվություն, որ մենք չգիտենք ինչա պետք անել համավարակի դեմը առնելու համար։ Մենք գիտենք, դա բաց տեղեկատվություն է այլևս։ Խնդիրը առկա կանոնները պահելու մեջ է, որի համար, որը հնարավոր է քաղաքացիների վարքագծի զանգվածային փոփոխության եւ պահելու դեպքում, եւ մենք մեր քաղաքականությունը շարունակաբար եղել է հենց դա։ Իսկ մասնագետների հետ մեր շփումները շարունակվում են եւ կշարունակվեն։